կառավարության կողմից հիպոթեկային վարկի մեխանիզմը կգործարկվի, այսինքն մենք կտանք քվոտան, այսինքն սահմանաչափը գնային եւ մեր սպային երիտասարդ կասենք դուք ընտրեք։ Այս սկզբունքի, այս չափի շրջանակում դուք ընտրեք։ Մեկը կընտրի Երևանում, երկրորդը Գյումրիում, երրորդը ընդհանրապես գյուղական որևէ համայնքում եւ այսինքն հասկանալի է, ինչքան այս Երևանի կենտրոնից հեռու լինի, այդ նույն թվով ավելի գուցե թե մեկը ուզում է առանձնատուն ձեռք բերի, հետն էլ ունենա 5000 մետր, ասենք օրինակ, հող, այգի եւ այլն։ Ինչու ենք մարդուն մենք զրկում այդ հնարավորությունից, ասում չէ, այս մանավանդ որ բնակարանների վաճառքի սահմանափակում է լինելու։ Այսինքն սովորական պայմաններում կարող ենք ասել, դե իր բնակարան նա ուզում է, թող այդ վաճառի, գնա գյուղում ուրիշ տուն առնի։ Բայց քանի որ վաճառքի սահմանափակում է լինելու, ստացվելու է, որ մարդը 25 տարի, եթե տենց երազանք ունի գյուղում առանձնատուն եւ պտղատու այգի ունենալու, պետք է 25 տարի սպասի այդ երազանքը իրականացնելու համար, 20 տարի, 20 տարի սպասի այդ երազանքը իրականացնելու համար, իսկ հիմա կարող է միանգամից գնալ եւ իր երազանքների առանձնատունը եւ այգին հիմնադրել կառավարության աջակցությամբ։ Այս երկու փոփոխությունն է, իհարկե այդտեղ հարցեր կան ֆինանսավորման հետ կապված ճշգրտումներ անելու բյուջետային տողերի, այդ էլ աշխատանքի ընթացքում դա կիրականացվի։ Համեցեք։ Պարոն վարչապետ, ճիշտ է, դուք ասացիք, բայց նաև կուզեի ընդգծել, որ նաև կարևորում է, որ մենք ստեղ ընտրություն ենք տալիս, այսինքն գործող կարգավորումների շրջանակներում մենք պետք է ինչ-որ չափորոշիչների բնակարանի մրցույթ հայտարարեինք, կառուցապատողները կամ անհատները գային գնումներին մասնակցեին, ունեինք նայենք ինչ-որ բնակարան, իսկ այս մեխանիզմի միջոցով մենք հնարավորություն ենք տալի իրենք ընտրություն կատարեն ու կախված չի, թե բնակարանը գտնվում է Երևանում ձեռք կբերի, թե մարզում, մենք բոլորին միևնույն սահմանաչափն ենք տալի, որով որ պայմանավորված արդեն տարբեր տեղերում մակերեսները տարբեր են լինում։ Այսինքն պայմանականորեն ասած, չգիտեմ, որոշել ենք թիվը, թե դեռ նոր պիտի։ Կարգը կառավարությունը կհաստատի, տրամաբանությունն այն է, որ այս պահի դրությամբ կադաստրի միջինացված արժեքը 80 քառակուսի մետրի համար ենք նախատեսել շուրջ 35 միլիոն դրամի շրջանակներում։ Իմաստն այն է առնելու, որ մենք ձեզ 35 միլիոնի հնարավորություն ենք տալիս։ 35 միլիոնով ուզում եք գնեք Երևանում, ուզում ենք գնենք մարզում, ուզում ենք գնենք գյուղում, այդ 35 միլիոնն է։